Հնարավորինս սպառզ մաչելի ներկայացնել։ Դե տեսնում եք, այդ նշանակում է, որ մեր լրատվական համակարգը չի աշխատում։ Եթե այդ ՀՀ կոչվածը սկզբունքային նշանակություն ունի նրանով, նրանում մարդը կարողանա ճիշտ լրացնել դիմումը թե չէ, ամենք հիմա օրինակ ասենք կներեք, բայց ես չգիտեմ ՀՀ-ն ինչ է, մյա տասեք ՀՀ-ն ինչ է։ Այսինք ներկաներից ով համոզված եք, որ ես ասում եմ, ես չգիտեմ ՀՀ-ն ինչ է։ Եվ եթե մենք միջոցառում ենք անում, որովհետեւ ՀՀ-ի բացվածքը իմանալը սկզբունքային կարևոր է, ուրեմն մեր պետք է ուրիշ բանով չզբաղվենք, տեղեկատվության պոակ, որպեսզի յուրաքանչյուր քաղաքացի իմանա ՀՀ-ն ինչ է, ՀՎՀ-ն ինչ է, ԵՄՅՈՒՍ-ն ինչ է, ԵՄՅՈՒՍ-ն ինչ է։ Այսինքն 100 000 մարդ պետք է զանգի, դուք 100 000 մարդով պետք է ասեք, գիտեք ինչ, Չէ, մենք ուղեցույցում նախ նշել ենք, այսինքն այդ դաշտերը, որտեղ որ կայքը մտնում են լրացնելու, այդտեղ կա։ Բացի այդ տարածել ենք առանձին հրապարակումներ, ինչ է ՀՀ-ն եւ այլն, բայց մենք հիմա նաեւ քննարկում ենք ուղղակի։ Եթե շահառուն չգիտի, դա ինչ է, ուրեմն նշանակում է, դա չեն կարել այնպես, որ ինքը իմանա։ Այդ է նույն պատմությունն է, որ այն ինչի մասին էր, օնլայն բանկինգի կամ չգիտեմ մյուս տեխնոլոգիաներից օգտվելու, որ ես էլի այս դահլիճում մի քանի անգամ առիթ ունեցել եմ դրան անդրադառնալ։ Ասում ենք, հա, արել ենք, հոլովակին կարել, դրել ենք Facebook-յան էջում, 7300 հոգի էլ նայել, 125 հատ էլ լայք ունի։ Մենք արել ենք, մեր գործը այդ չի, որ ուղղակի անենք, բան կատարողական ստորագրենք, դնենք, այնտեղ մեր գործն էնա, որ մարդուն անհրաժեշտ տեղեկատվությունը հասնի մարդուն, մարդուն անհրաժեշտ գումարը հասնի մարդուն, մարդուն անհրաժեշտ աջակցությունը հասնի մարդուն։ Իսկ մենք այսօր միջոցառումները ընդունել ենք, ասել ենք, որ մենք քաղաքացի ձեզ SSSS պարագաներում օգնում ենք, բայց մենք այսօր խնդիր ունենք այդ օգնությունը ժամանակին եւ արդյունավետ տեղ հասնելու գործում։ Եվ հետևաբար բոլոր ուժերը պետք է կենտրոնանան տեղեկատվական համակարգը, սոցիալական ապահովության համակարգը, տեխնոլոգիական համակարգը, ամբողջ ուժերը պետք է դրվեն դրա վրա, որ կարևոր է, որ այդ աջակցությունը այս իրավիճակում րոպե առաջ հասնի մարդուն։ Եվ մենք արդեն հիմա արդեն ստիպված ենք հրապարակային սա քննարկել, աշխատանքային ռեժիմով արդեն 5-6 անգամ քննարկել ենք այս հարցը։ Պարոն Գրիգորյան, ես էլի կրկնում եմ, ամեն օր 2 ժամը 1 անձամ դուք ստուգեք, ոնց է աշխատում համակարգը, ինչ է արվում այս հանձնարարականները կատարելու ուղղությամբ։ Այսինքն այդ օգնությունը մենք չենք որոշում ընդունում, որ ուղի եթերում ասենք, վայ, որոշում ընդունեցինք, մարդկանց օգնեցին։ Դա նրա համար է, որ այդ օգնությունը գնա մարդկանց տեղ հասնի րոպե առաջ։ Եվ հետևաբար ամբողջ պետական համակարգը պետք է ծառայի այդ նպատակին, որ օգնությունը մարդուն տեղ հասնի րոպե առաջ։ Պարզա խնդիրը։ Եթե խնդրեմ, խնդիրը պարզ է, պարոն վարչապետ, ուղղակի զուտ հավելեմ, որ նաև ձեր ուղարկած նամակները, որ նաև forward-եք անում, փաստում են այն մասին, որ եթե մարդը կարողանում է նաև իր ՀՎՀ-ն ուղարկել վարչապետի էլեկտրոնային փոստին, եթե շատ ցանկանա, ապա նաև կկարողանա դա լրացնել, այսինքն ես նամակներ եմ ստանում, որոնք որ դուք եք ուղարկում, որտեղ մարդիկ ձեզ խնդրում են դա անել, այսինքն այդ տեղեկատվությունը միանշանակ չի, որ հասանելի չի, մարդիկ պարզապես շատ հաճախ կարդում են եւ չեն ուզում նաև ընկալել, որ իրենք կամ շահառու չեն, կամ պարզապես լրացուցիչ աշխատանք կանելու, միանշանակ ընդունում եք ձեր դրված խնդիրները եւ լրացուցիչ ռեսուրսներ կներգրավենք այդ խնդիրը լուծելու համար։ Շնորհակալ եմ։ Իսկ մեր 8-րդ միջոցառման շրջանակում էս պայն արդեն քանի մարդա, որ գումարը ոչ եթե նույնիսկ չի ստացել, կարողա ցանկացած պայի գնալ եւ ստանալ բանկից։ 9-ի մասով էլ ասեմ, հետո անցնեմ 8-ին, 9-ի մասով այսօր արդեն կփոխանցենք 20,000 երեխայի գումար, այսինքն վաղը կլինի առաջին վճարում էին 3-րդ ծրագրով, եւ դրանից հետո ամեն դիմումից հետո 3 օրվա ընթացքում, երբ որ հաստատի, դա կունենա 8-րդ ծրագրով 44,698 անձի փոխանցված է գումարները, դա կազմում է 3,064,000,000, դրանք հասանելի են բանկում։ Ես նշեմ, որ դրական որոշումը կայացնելուց հետո, երբ ավտոմատ կայացում է, այս մասին նաեւ SMS է
գնում քաղաքացում, բայց դա արդեն երբ վերջնական ինֆո հաստատումը կլինի, այդ իմաստով պետք է նաև քաղաքացիները ուշադիր լինեն, բայց այն քաղաքացիները, որոնք իրենց անձնական քարտի համարներն են ուղարկել, նրանք արդեն ստացել են այս գումարը։ Ես ճիշտ կանոն, որ օրինակ 9-րդ, 8-րդ միջոցառումներով եւ նաեւ 4-ով, 6-ով, 7-ով հնարավոր է, որ համակարգը մերժի իրանց այն պատճառով, որ իրենց տվյալները դեռ ներբեռնված չեն։ Այսինքն հնարավոր է, որ օրինակ քաղաքացին ունի 3 երեխա անչափահաս, ինքը չի աշխատում, այսինքն համուսիններով չեն աշխատում կամ միայնակ մայր է, եւ այս պահին եթե համակարգը մերժում է, այդ նշանակում է, որ դեռևս իր տվյալները չեն ներբեռնված համակարգի մեջ։ 4-րդի եւ 7-րդի դեպքում դիմումի խնդիր չկա մերժման, քաղաքացին կարող է իր անունը չգտնել պարզապես, սա նշանակում է, որ այո, դեռ լրացված չի ցանկը, եւ այստեղ մենք լրացուցիչ ցանկերի կարիք ունենք, որոնք պիտի ստանանք ու լրացնենք։ Իսկ 8-ի եւ 9-ի դեպքում դա այո, կարող է տեխնիկական լինել, այսինքն կարող է 5%-ը տեխնիկական խնդիր է, 5%-ը բազաների հետ կապված անճշտություն կարող է լինել եւ 90%-ը պարզապես սխալ լրացնելու։ Բայց ես հավելեմ, որ մերժված դիմումները եւս մենք քննարկելու ենք, այսինքն գտնելու ենք դրանց պատճառը, հետադարձ հեռախոսահամարներով կապվելու ենք քաղաքացիների հետ եւ բոլոր այն դեպքերում, որոնք դրանք ուղղակի տեխնիկական խնդիր կլինեն, դրանք բնականաբար կվերականգնվեն։ Այսինքն մենք կարողանանք երաշխավորել, եթե մարդը մեր սահմանած կանոն ներով շահառու է, ինքը եթե ոչ այսօր, այո, անպայման, վաղը չէ մյուս օրը կստանա այդ գումարը անպայման, այո, եթե համապատասխանում է ծրագրերի չափանշանը։ Շատ լավ։ Եվ